Նոյեմբերի 29-ին ժամը 3:31-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն Զանգած քաղաքացին հայտնել էր, որ դստեր Ամուսինը լինելով ոչ ճապ վիճակում ծեցի է ընթարկել դստերը, իսկ երբ ինքը դստեր ու <th>որների հետ իր մեքենայով հerrացել է նրա տնից, պեսան ворսորդական հրացանից կրակել է մեքենայի ուղությամբ։ Քաղաքացին նաև հայտնել է, որ պեսան սպառնացել է գալի տուն եւ կրակել իրենց։ Ոստիկանության Մալաթիայի բաժնից մեկնաց օպերատիվ խումբը բաර්զել է, որ ժամը 2:30-ին Շաումյան 4-ր цаմյա ամուսնու հետ նա ել լինելով ոչ թափ վիճակում երկու եւ չորս տարեկան երեխաների ներկայությամ զծիե ենթարկել կնոջը իսկ երբ աղջկա հայրը դստեր ու <th>որների հետ իր նիսան մագնիշի մեքենայով փորձել է հեռանալ 36-ամյա տղամարդը շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով գրակոսները արցակել մեքենայի ուղությամ վնասելով դուրը նախաձեռնվել է քրիական վարույթ շահումյան 4 փողոցի նշվաստանը կատարված խուզարկությամ հայտնաբերվել են 12 մմ տրամաչափի ոչ որթական ողորկա փոխրացան իկնազիքի նմանվող ողոր 94 փամփուշտ Նոյեմբերի 30-ի գիշերը ժամը 2:20-ին 36-րդ թղթամարտը ինքնակամ ներկայացել է ոսիկանության Մալաթիայի բաժին։ Նա ձերբակալվել եւ ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին։ Նախաքննություն ու շարունակվում է։ Ծանոթում. ինտերդիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։